Խնդրախնդրական քարոզարշավը մոտենում է վերջնագծին։ Քաղաքական ուժերը իրենց հանդիպումները շարունակում են մարզերում։ Երեկ Շիրակի մարզում էին հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները։ Գյումրիի եւ Արտիկի ընտրողների հետ հանդիպման ժամանակ նրանք ներկայացրել են հայ ազգային կոնգրեսի նախնդրական ծրագրերի դրույթներից հիմնականները։ Բարեփոխումներ արտարադատության եւ իրավական ոլորտներում, որոնք հնարավորություն կտան երկրում հաստատել սահմանադրական կարգ եւ օրենքի կերակայություն։ Իսկ տնտեսական քաղաքականությունում գլխավոր եւ հիմնական փոփոխությունը մեկն է՝ մենաշնորի վերացում եւ փոքր ու միջին ձեռներեցության խտանում։ Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները ընտրողներին նաեւ կոչ են արել հետամուտ լինել ընտրական գործընթացների վերահսկողությանը եւ քվեարկությանը ակտիվ մասնակցությամբ պաշտպանեն իշխանություն ձևավորելու իրենց իրավունքը։ Փոքր տատանումներ է ունեցել։ Ժողովուրդը փոփոխություն է ուզում եւ ժողովուրդը ուզում է, որ իշխանության կան բարեական մարդիկ, կենսագրություն ունեցող մարդիկ, ասելիք ունեցող մարդիկ, մտավորական մարդիկ, իսկ այդպիսին հայ ազգային կոնգրեսում կան։ Մտակ քվեարկության, քվեարկեք ձեր խղճի մտոք, եթե քվեարկեք հայ ազգային կոնգրեսի օգտին, դուք տեսնեք մայիսի 7-ին հաստորեն ունենալու եք մեր կառավարությունը, որովհետև նոր սահմանադրությամբ վարչապետը եւ կառավարությունը ձևավորում է ընտրությունների ժամանակ քաղաքական մեծամասնություն ստացած ուսակցումը։ Եթե հայ ազգային կոնգրեսը ձեր քվեով մեծամասնություն ստանա, ուրեմն մայիսի 7-ին կունենաք ձեր կառավարությունը, որը երկու անգամ կավելացնի թոշակները, նպաստելը։ Մենք մշակել ենք, ինչպես Արամ Մանուկյանն ասեց, տնտեսության, սոցիալական ոլորտի, գյուղատնտեսության, կրթության, մշակույթի, արտարադատության ու դատական համակարգի բոլոր ծրագրերը։ Մենք մի խնդիր ունենք, ձեր վստահության քվեի։ Դուք եք կարծադրեք աշխարհի ամենաուժեղ մեքենաները թանկ գեղեցիկ, այսպես բանը չի խոստանում։ Մենք ասում ենք մենա, որ կա ու կարկու կանոն գրենք, որ բոլորը տան հարկերը կբերի նրան, որ բյուջեն այսօր այսուկես միլիարդ դոլարից կդառնա։